հրաժարվեմ ճանապարհը տակ։ Բայց ո՞վ է համարժեք պատասխան տալու այդ իրահայտարարությունների, ոչ ոք չի տվել։ Ներողություն եմ խնդրում։ Մենք եթե կարիք լինի որևէ հայտարարության համարժեք պատասխանելու, պաշտպանության նախարարությունը իր կայքերին Ես կատաստրոֆիկ վիճակի հետ կապված ինչ կասեմ։ Լավ կլինի բոլորս սպասենք, որ քրեական վարույթի շրջանակներում նախաքննական մարմինները տեղեկատվություն տրամադրեն եւ նման դեպքեր ցավոք եղել են ցավոք այսօրքան, որը պատճառը պարզելու դրամատ տեսեք, նախնական դուք եւս շեշտեք նախնական տվյալներով, իսկ տվյալները որպեսի դառնան փաստական հանգամանքներ, ցանկալի է քննության արդյունքների մասին։ Քաղաքական պատասխանատուներ կլինեն։